Վանաձորում մեկնարկել է Հեկտոնյան մանկություն 2015 տեղեկատվական մրցույթը, որին մասնակցում է 70 թիմ ավելի քան 250 մասնակիցներով։ Նրանց քաջալերելու համար այսօր Վանաձորը մեկնել վարչապետ Հովիկ Աբրահամյանը, անձամբ ծանոթացել նորարար դպրոցականների աշխատանքներին։ Մրցույթի հաղթողները հայտնի կդառնան 1 օր անց։ Վահե Կոստանդյանն է պատմում։ Ինչ կասեք, նա ինչու է զբաղվում։ Ինչ նորաբություն է դուք։ Հայաստանում ամենախոշոր տեխնոլոգիական ամենամյա հեկաթոնյան մրցույթը մեկնարկել է 1 ամբողջ օր օր ու գիշեր։ Նորարարների թիմերը կմշակեն իրենց ծրագրային լուծումները։ Ներկայացնում եմ ծրագիր, որի միջոցով բժշկական սարքավորներից հնարավոր կլինի ինֆորմացիայի փոխանցումը հիվանդանոց, որով ավելի կհեշտացվի կոնկրետ մարդկանց մասին տեղեկությունը։ Առաջին հեկաթոնյան մրցույթը Հայաստանում կայացել է 2011 թվականին Երևանում, որից հետո այն դարձել է ամենամյա։ Նախորդ տարի առաջին անգամ մրցույթը կազմակերպվեց Գյումրիի տեխնոլոգիական կենտրոնում։ Այս տարի հեկաթոնյան տեղեկատվական տեխնոլոգիաների մրցույթը անցկացվում է Վանաձորում, ինչն ըստ կազմակերպիչների մեծապես կնպաստի ոլորտի զարգացման փետակերված մարզի երիտասարդության ընդհանուր տեխնոլոգիական զարգացման խթանմանը։ Սա արդեն դարձել է Հայաստանում հեկաթոնյանը ավանդական և տեխնոլոգիական դաշտի այն ամենակարևոր միջոցառումներից մեկը, որ հնարավորություն է տալիս երիտասարդներին մտածել, ձևավորել իրենց կազմակերպությունները և տեղակայվել ինչու՞ չէ Գյումրիում և Վանաձորում առանց Երևան տեղափոխվելու։ Որոշեցինք այս տարի իրականացնել Վանաձորում, որպեսզի Վանաձորի երիտասարդությունը նույնպես ավելի տեղեկացված լինի, իրազեկված լինի ՏՏ ոլորտում իրականացվող զարգացումներից և ավելի շատ ներգրավված լինի։ Ու այս տարի արդեն հենց կոնկրետ Վանաձորից ունենք մոտ 3 անգամ ավելի քանակով մասնակիցներ։ Միջոցառմանը մասնակցում է շուրջ 250 մասնակից և 70 թիմ Երևանից, Գյումրիից, Վանաձորից և այլ քաղաքներից։ Ծրագրավորողներից կազմված թիմերը դեկտեմբերի 12-ից 13-ը կմշակեն իրենց վեբ և մոբայլ լուծումների դեմո տարբերակները, որոնք կներկայացվեն մասնագետների և մենթորների դատին։ Մրցույթի ընթացքում կանցկացվեն սեմինարներ տարբեր տեխնոլոգիաների վերաբերյալ։ Հայաստանյան կայացած ստարտափների հիմնադիրները կներկայացնեն իրենց հաջողության պատմությունը։ Ոլորտն ունի զարգացման անսպառ ներուժ, ինչի համար կառավարությունը ևս աջակցում է տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացմանը։ Անձամբ վարչապետը հորդորում է երիտասարդ մասնագետներին ստեղծագործել հայրենիքում։ Կառավարությունը նաև գիտեք, որ օրենք ընդունեց, այսինքն առաջարկեց ազգային ժողովին օրենք ընդունվեց և տվեց նաև արտոնություն հարկային նոր սկսնակ կազմակերպությունների համար, և արդեն 35-40 մոտ սկսնակ կազմակերպություններ կան, և մենք դա մեր համար գերակայություն ենք համարել այս ոլորտը, և բոլորին կոչ ենք անում, հորդորում ենք, նպաստում ենք, նաև պատրաստ ենք ծրագրերը ֆինանսավորել, որպեսզի այս ոլորտում ունենանք մեծ առաջընթաց։ Իրոք տարեկան 25% աճ ունենք, և այսօրվա իմ նպատակը, որ մեր երիտասարդներին նաև մենք ապացուցենք, որ իրոք դա մեզ համար կարևոր է և դա է իրենց ապագան։ Լավագույն արդյունքներ ցուցաբերած թիմերը կստանան մի շարք մրցանակներ։